esem paymana nayi matanak murtu himi dut nustumak asin klara grochak im bulle petit tuknen kanslanusta gest ekem det bor ster gisher petit kanam ulizevchka Bahanım zibili tağıt bançırım ben hanım adırma sende. Babar bağır bağın sapradın. Kes tasımız karabuzum on sapradın. Gona mi kukluya çıkan. Bunu anlandın ki onları. Martik uzman inan sama hangi sıkını. Yez bir şey başkaldı mı? Sarayınız mi tası toptasını mek. El çıka. Haraz adel kukul. İrar hiç ben barışım. Mün tuşta çıkarım. Darbe mağda kuştan mek. Bunu insanyat melek etmeye kaveli pucura. Es insanyaka. Ես ինքս Երևանում եմ ծնվել, բայց մանկատանը մեծացած աղջիկ եմ։ Բերին ինձ Ստեյփեր տեղավորեցին Եգանյանը, որպես փախստականի կարգավիճակ, բայց տան վարձ էի տանում, 11 տարի, տարին 36,000 դրամ։ Հետո գնացել եմ, ասում եմ պարոն Եգանյան, եթե ես տեղացի ինչ եք ինձ տեղ ուղարկել, ասում եմ ես քեզ վարձակալ եմ ուղարկել, ո՞նց է վարձակալ։ Ես մտածի որպես մանկատան սան, հաշմանդամություն ունեցող տարկի, սա ես ձրի կապրեմ, բայց դες չէր։ 30-35 տարի, այդքան ասում եք եկել, այդքան գումարան ստար, այդքան սերտիֆիկատներ եկել, այդքան հետ են գնում։ 35 տարի փախստապա, չես կարող ապահովել հավաքի ուղարկել շերգել։ Երկու ախպերն են քնում, եկե մարդիկին դենք, մեկին քնելու տեղը։ Այդ ճիշտ է։ Մարդ ենք, մենք էլ ինչքան կարանք, մենք ըստեղ ես երեխա եմ եղել, փոքր ես բուջուր երեխուս չափ եմ եղել, որ ես ստեղ եմ եղել։ Միչև հիմա դեռ ծնող եմ, մամա եմ, դարձել ստեղ եմ, հեսա իմ երեխան կգնա, կծառայի կգա, հլա ստեղ։ Մենք էլ ենք, էլի մարդ ենք, ինչքան կարելի։ Խոպան գնա, յավի շուտ բնակարան կառնել։ Վեց ամիս խաբելը, բեն սակին 15, արդեն ես 22 տարեկանով խաբին սակին, արդեն 40 տարեկանով կառնել։ Բնականոն ապահով են, աշխատատեղ ապահով են։ Ապագան ստեղծեն։ Բարեգործությունը դա արդին լուծում չի, հետի ավելի շուտ մարդուն դառնա կործանման։ Եթե ինձ հետ միշտ ձեի տան, ես ուտեմ նստեմ, ես է կսովեմ լուծում չանը։ Ես չեմ ասում երեխան ընձրից ավտոյի փող ուզի, ասեմ արդ։ Ընդհանրապես պահպանակի փող ուզի, երեխան ես չամաչեմ, ասեմ արդ տղա ջան։ Жду, пока она посуду помоет, потом мы начинаем мыть, или она ждет, пока мы помоем, она моет. Также одним туалетом, кое-как, за 10 лет одну эту трап сделали, чтобы хоть купаться, вот здесь купались, ванну ставили. В общем, невозможно так жить. Жаловаться не можем, но жить так невозможно. Она уже взрослая, ни подруги не могут прийти, никто. Тяжело ей заниматься, тяжело учиться она и на МЕК-МЕК, Академии Авани. Тяжело ей в одной комнате и учиться, и кушаем, и и она тоже с ночи приходит, спать должна. Невозможно, в общем. На Пашиняна надеемся, вроде бы он... Ну, кто знает, может быть, не знаю. Если сможет, конечно, мы будем очень рады, хотя бы чтобы что-то хоть беженцам. Особенно, кто АБ живет. Кто две комнаты занимает, им нормально они живут. А вот нам в уплотнении очень тяжело. Մարդիկ տուն են գործել, հանրապացան չեն գործել, տուն։ Սաղները են սխախտվել արդի։ Մակիցել են եկել, ցույց եմ տվել, ոնց է շենքը բլվում։ Առաքելությունից էլ աղել, Կարմիր խաչից էլ աղել, Կարմիր քաղաքը մեր փախստականների համար զուգարաններ ու մոբանիկներ տեղադրել են, տարին են ստեղեր են դրել, որ սկեր մենք դաշը չենք էլ տեսնում էդ ինչա ու ոնց է։ Փախստականների անմար վրա գումարներ է գալիս, որ այդ գումարները վերցնեն, օգնությունները, նրանց փախստական ապել, նրանց մենք ընդհանրապես պետք չենք, նրանց մեր եկած գումարն ապել, այդ ամենակ պետք։ Ուզմա Վրաստան լինի, ուզմա Ռուսաստան լինի, ուզմա Ադրբեջան լինի, իրանք ուզեն փախստականի, որ օտար երկրից գումարներ, օգնություններ ուղարկեն, իրանք թաթերները դրեն, բայց փախստական չի մնա։ Դառնենք ստեղ լիրբ,
դարել ենք գործ տվող, չգիտեմ ինչ, ոմանք սենց դիրքեր չենք ծնվես, սենց չենք եղել։ Իմ աղբեն էր, որ ինձ տենում ած հեռուստացուցով, ասում է, զանգում է Լենինգրադ հորող պորստղուն, ասում է, դրան ասա, երեխեքին ուղարկիս տե, թող քեզ մորթ ես, բանել, երեխեք ուղարկի, ես երեխեքին տերեմ։ Ես ինչ էր անում, իմ քուրը սենց է չեղեխի, ասենց դա, ինչ են մենց սենցը սարքե, ինչ են դարձել մենց լիրկ, մենք սենցն ենք, մեր օրենքն ա մենցի սենց դարձրել, որ մենք դարել ենք սենց։ 17 թվին մի հատ փախստական չլինելու, լրիվ ինտանով ապահովելու ենք, ուզում եք իմանանք, Փաշինյանը, որ սենց լավ գործերը անում, ինչի Եգանյանին մի հատ, չի կսացնում, ոնց պետք ա, որ այդ գումարի տեղը ասեն, Եգանյանին կվարձիրք ունի, սարքած շենք ունի, այդ շենքով չի կարում պատասխանի, այդ շենքը տանում ենք, մեկը քոնն ա, Արմեն Գևորգյանինն ա, մեկն է Սերժ Սարգսյանինն ա, իրեք իրար կողի վաճառվում եք, բամենք մեր մեջքով եկա, մեր համար եկած գումարը ձեզ համար հող եք սարքում, բամենք, հոմենք ստեք կատրկի մեջ չենք, Զալոժնիկ չենք, երկրից դուրս չենք, որ տենցա մենց ուղարկեն արտասահման, մենք Հայաստանը չենք ուզում, մի ձեզ գաստյախ, հյուր ենք ստե, 30 տարի ա, հյուր ենք, մենք չենք համարում մենձի, որ մենք երկրում ենք, մենք մեր երկրում է չենք, որ մեր երկրում են ենք, հիմա մենց վաղուց էին իրանք ընդունել, ինչի ես չեմ կարացել իմ աղջիկան ուսումի տամ, ինչի չեմ ես կարացել իմ տղուն ուսումի տամ, մենակ ստեմ էր 11 դպրոցում խոհարար եմ տվել 3 տարի, որ սովորի, 1 տարի մեր ախեն գնացել սովորել ա, դրանց հետո ուրիշ տեղ խնդրել եմ, որ գնա պրակտիկա, որ փողել հետը բերի, 2 տարի մեր ախեն պրակտիկում աղել, դրանց հետո հանել տարել եմ Ռուսաստան, որ ընդե ծառայի, ոչ թե ստե 2 տարի զոհվի հետն էր, ընդե մի տարի կլնի, մեր ախեն կգա ստե ասապ կապրի իրան համար, այն երեխեն ես տունն ա մեծացել, բայց ոչ մեկ չի եկել տենա այդ երեխեն ինչ պալաժենյում ա ապրել, Սուքարանը օբշի, բաղնիկը օբշի, կուխնյա չունենք, ոչ մի բան չկա, ով ա տեսել, մենակ այն օրը Եգանյանի տեղով, որ հիմա կա, այդ մարդնա, եկեր ստուգեր սախ, նաև շշմած են մարդը, դուրս է կալ կենաց, կամ Լարիս Հարավերյանը փախստական, կամ ես, ինչ տարբերություն կա, այդ ոնց ա նրա աղջկա, տակը լավ շքեղ մեքենայա, ուսում ա տվե, ինչով, ու ես չեմ կարացել, ես էլ եմ փախստական ինքն էր, հելա Նիկո Փաշյանն է, միատել նրան Պավշենի ա տվել, Պանիժենի տեղը Պավշենի ա տվել, նրան Պավշենի չի հասնում, մենց հրավիրել են շանտ, գնացել ենք, Լարիս Ալավերդյանը չէր կարում պատասխանի, հելա ես պատմոշկայի տալիս, որ ընկներ պատվալը, չէր կարում ինձ պատասխանի, Լարիս Ալավերդյանը ասում, մենք արդեն տանով ապահովել են, ո՞նց ես ապահովել աղջի, որ դու մեկ տուն չունենք, մեկ ստեղ ենք մնում, ինչով ես ապահովել դու մեզ, այդ էն չէ, որ տելևիզորով քեզ ցույց են տալի, ինչ-որ մի աղքատի տան գնաց են նստել ես, ասում ես, թե քո տունն ա, որ տելևիզորով ցույց տան, դու տենց ես ապրում, դու տենց ես ապրում, լավ ես քեղ տուն ունես, խի դու տուն չունես, որ այդ տունն ես ցույց տալիս, թուրքերս էնց չեն արել մեզ, հլա մի հատ օգնել են, որ փախնենք, չմեռնենք, թուրքերս էնց են արել, սենց բաներ չեն արել, մենք թուրքերից էդի չենք տեսել, շատ կներեք իմ համարձակությանը, շատ կներեք, մենց ասել են ձեզ Ղարաբաղում տուն կտանք, ասել են գնացեք դուք բնակվեք, քաքից դուրս ենք եկել ծռը մտնենք, հա, անտեղից հիմա էլ ընդ է, Ղարաբաղցի Ռուսաստան պահկվում ա, ես գնում եմ Ղարաբաղ պաշտպանեմ, թող Ղարաբաղին էլ, Ղարաբաղցին էլ, ինձ ոչ Ղարաբաղ ա պետք, ոչ Ղարաբաղցի ա պետք, ինձ իմ երեխեքին ա պետք, ինձ տուն տան, ինձ տանով ապահով է, ու Լարիս Ալավերդյանը, Էլեանոր Ասատրյանը, իրականա Ղարաբաղում են ա, եթե տես լավ տեղ ա, ընտրության ժամանակ մեզ խիչ են ընտրություն կանչում, խիչ են թույլտալիս փախստականներ ընտրություն գնան, այդ եմ ուզում իմանան, այդ էլ եմ ուզում, շատ եմ ուզում, շատ եմ բողոքել դրա համար, մեռելները գնում են, մեռած մարդիկ մեկ չեն գնում, կողիս երրորդ հարկը հիմա մահացած ա, Տոնյան Մագդա, էնի միշտ ընտրության ժամանակ ընդնում ա, 10 տարի ա մահացած, ես Տոնյան ռպցիմ ոչ մի անգամ չեմ ընտրում, գնացել եմ 2 տարի առաջ ընտրություններ, ձենս գցել եմ գլուխը, կամերը քանջատեցին, ինչ է կամերը անջատում, փախստականները ընտրության չեն գալիս, ուղի մեր մարդ չենք, մեռած ենք, որ մենք չենք գնում, թե մեր տեղ ուզում եք ընտրեք, մի ընտրեք մեր տեղը, ոչ ձեր կարտոշկեն ենք ուզում, ոչ ձեր փողն ենք ուզում, մենք զյատկա չենք ուզում, արդարություն, արդարություն ենք ուզում,
մենք ենք մարդ, սուշիս պալատ ենք անում, մենք աշկեն է բաց, ժվոյ մարդիկ ենք, ապրել ենք ուզում, մարդ ավարի ապրենք, տանից ենք դուրս եկել, տան մեջից ենք եկել, ես որտե՞ ես էլ ենք հարմարվել, ինչի պտիք հարմարվենք սենց, տղես բանակից գա, ես պտի ամուսնացնեմ, որտե՞ պահեմ, որտե՞ ամուսնացնեմ, ինչի պետք չի, որ թոռ լինի, երեխա լինի իմ տանը, ես էլ եմ ուզում,